Ложу и сирели жоговурт. Айсор им горцэнкерները խնդրել էին, որպեսզի ես ներկայացնեմ թե նոր կառավարություն ստեղծվելուց հետո ինչ ծրագիր պետք է նա իրականացնի. Ես պատրաստեցի թուղթը մոտս դրեցի, բայց որ եկա այստեղ զգացի, որ դրա ժամանակը կգա, այս պահին դա չի կարևորը. Սա ընտրություններ չեն, որ ծրագրերի պայքար գնա, ով ավելի լավ ծրագիր կներկայացնի. Մի կողմում դրված է հայրենիքի կործանում, մյուս կողմում դրված է հայրենիքի վերականգնում և առաջ գնալը. Մինչև այսօր ես ամաչում էի, ամաչում էի, որ մենք մինչև հիմա չենք գցել այդ մարդուն, ամաչում էի ինքս ինձ համար, ամաչում էի մեր ժողովրդի համար, ամաչում էի մեր պետության համար, որտեղ ես այս պետության հիմնադիրներից մեկն եմ եղել, և իմ վրա ես պատասխանատություն էի զգում, որ այսպիսի խայտառակ պարտություն կրեցինք, այսպիսի խայտառակ մարդու բերեցինք ու հենց պարտությունից հետո նույն գիշերը չշպրտեցինք դուրս. Բայց այսօր ես նայում եմ ձեր աչքերին և հպարտ եմ. Ես նորից տեսնում եմ մեր այն ժողովրդին, որը տարիներ առաջ և բոլոր տարիների ընթացքում հպարտ նայում էր դեպի ապագան. Ունենք դժգոհություններ, ունենք թերություններ, կային գող ավազակներ, կային հրեշտակներ, կային հերոսներ, բայց մենք մի հասարակություն էինք, մենք մեր մեջ մեր հարցերը կլուծենք, բայց այն ինչ որ այժմ մեր հետ կատարվեց, դա սարսափելի է, որ մենք թույլ տվեցինք այդ բանը. Ամոթը անցավ, եկավ հպարտություն մեր ժողովրդով. Մենք ոչ միայն կվերականգնենք անցյալը, մենք այդ անցյալը կուղենք, մենք կկառուցենք այն պետությունը, որի մասին երազում ենք, ոչ թե այն ինչ որ ստացանք, և բոլորս միասին։ Մի մտածեք, որ որևից է կառավարություն է, մի ինչ որ կառավարություն կառուցելու է Հայաստանը, Հայաստանը կառուցում է իր ժողովուրդը, այն ժողովուրդը, որ այստեղ կանգնած է, և ես կոչ եմ ուզում անեմ հայրուստացույցի դեմ նստացներին, կոմպյուտերների դեմ, հեռախոսների դեմ, քարը փեշներիցդ քսեք, ում եք սիրում, ում չեք սիրում, կարևոր չի, հիմա մեր բոլորի և մեր երեխաների, մեր թոռների ապագայի հարցն է լուծվում, եկեք, հետո մենք իրար մեջ կպարզենք, ով է ճիշտ, ով է սխալ, բայց հիմա մենք բոլորս միասին ենք, ոնց որ պատերազմ, որ լինում է, բոլոր շերտեր իրար հետ միանում են, որպեսզի գնան պատերազմ, գնան փրկեն Հայաստանը, հիմա նորից պատերազմ է մեր ապագայի համար։ Ես կոչ եմ անում բանակին, անհապաղ հայտարարությամբ միացեք մեր ժողովրդին, ես կոչ եմ անում ոստիկանությանը, անհապաղ հայտարարությամբ միացեք ժողովրդին, ամեն ժամ կարևոր է, և դուք ձեզ կարդարացնեք դրանով, չէ որ դուք հերոսաբար 90 թվականներից սկսած միջև հիմա դուք եղել եք ռազմաճակատներում, դուք պաշտպանել եք հայրենիքը, ոչ միայն բանակը, ոստիկանության ստորաբաժանումները մասնակցում էին պատերազմին, և շատ բարդ տեղերում Լաչինի, ես հիշում եմ բոլոր այդ ճակատամարտերը, որտեղ ոստիկաններն էին իրենց կյանքով պաշտպանում մեր հայրենիքը, մի թողեք, որ ժողովուրդը հավաքվի ստեղ օրերով, անցեք մեր կողմ, այսօր կլուծենք հարցը, և ես չեմ ուզում ասել, որ Հայաստան առնձնիկ օլի, ես ուզում եմ ասեմ, Հայաստանը մենք ենք, Հայաստանը մենք ենք,